Պարանոցային հատվածի միջվողային աճարի ճողվածքներով հիմադներին մենք առաջարկում ենք էնդոսկոպիկ դիսկեկտոմիա, որի ժամանակ գրիչի տրամագից ունեցող խողովակի միջով կատարվում է միջվողային աճարի մասնակի հեռացում, ինչը հանգեցնում է ներդիսկային ճնշման իջեցմանը և հետագայում ճողվածքի ետքաշմանը։ Ներկայացվածը անձնական դիտարկում է, որի ժամանակ մեզ հաջողվել է հեռացնել մեծ չափի մոտ 2 սանտիմետր չափ ունեցող դիսկի զանգված 1 կտորով։